Սա Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի այն հատվածն է, որը տարածքները հանձնելու դեպքում մասնելու է թշնամուն։ Օրինակ, իմ հետևում գտնվող տունը կիսով չափ հայտնվելու է ադրբեջանական տարածքում։ Տավուշի ոսկեպար գյուղից հարևան Կիրանց հասնելու համար ոչ թե 3, այլ 214 կիլոմետր է անհրաժեշտ լինելու կտրել։ Այլ արտահայտմամբ դրա համար շուշ 4 ժամ է պահանջվելու։ Տարածքները դեռ չեն հանձնվել, բայց օնլայն քարտեզներն արդեն այս երթուղին են առաջարկում։ Իսկ Վրաստան ուղևորվելիս էլ պետք է շրջանցել ամբողջ Տավուշ ու Բագրատաշենի անցակետ հասնել Ալավերդիով։ Բանն այն է, որ ադրբեջանի պահանջները բավարարելու դեպքում Երևան-Թբիլիսի մայրուղում 5 հատում է լինելու։ Դա նշանակում է, որ եթե տարբերակով շարժվեն, այդ մասը ընդունեն հենց այդ սահմանագծով, ապա շատ հավանական է անցանակետերի տեղադրում, ինչպես դա եղավ Գորիս Կապան հատվածի հետ։ Թուրքը որ եկավ Շամփենի վերցրեց, մարտի սպանել, քաղություն տանել, մենք ստի եթե դենցելը ստի ապրել շանս բաբշե չկա։ Տարեսկզբին էր պաշտոնական Բաքուն առաջին անգամ բաց տեքստով հայտարարեց, որ Երևանից պահանջում է անհապաղ իրեն վերադարձնել Տավուշի մարզի ու Ղազախի շրջանի սահմանագծին գտնվող 4 գյուղերը, այն հիմնավորմամբ, թե իբր դրանք ադրբեջանական անկլավներ են։ Իրանք մտածում են, դե որ այնտեղ վերյակսի բար, հա, այնտեղ էլ վերյակսի բար, այն Ղազախին այրում կա, ուրեմն ջան էլ երանկյունի սահ վեր ունենք, ցավը նայա որ մեր կողմից, իշխանության կողմից, այն որ գալուստիկով բանով տենց մարտիկ էլ կան, դրանք չեն կարում ասեն, այ ինգեր, ես ինչ ես խոսում, ով պետի դրանց ասի, ասող չկա, խելքները եթե չի հասնում, դոկտոր պրոֆեսորներ կան, կանչեն, բացատրեն։ Դրանք ոչ թե ադրբեջանական, այլ պապական հողեր են, ուստի բնակիչները զիջել չեն պատրաստվում, առանց այն էլ զիջել են այնքան, որ տարիներ առաջ գյուղի կենտրոնում կառուցված 7-րդ դարի այս եկեղեցին արդեն հայտնվել է սահմանամերձ հատվածում։ 100 ամյակներով այստեղ պատարակներ են մատուցվել, բայց այսօր եկեղեցին կանգնել է սահմանագծում հայտնվելու վտանգի առաջ։ Բագրատ Սրբազան այս գործընթացները որակում է մեկ բառով՝ ուրացում։ Սրանք միայն 4 գյուղերի հարց չեն, սա ամբողջ Հայաստանի Հանրապետության և այս ժողովրդի հարցն է։ Սա ուղղակի Հայաստանի Հանրապետության, մեր կյանքի ընդհանրապես վերջն է։ Այդ Ալիև կոչված այդ գազանին հնարավոր չի բացատրել, այդ այրումները կոչվոր այդ բոշաների նման ցեղ են եղել, բերել են այդտեղ, էլի նույն ձևի վեր են ընկել, դագեք են սարքել, չգիտեմ ինչ, թողել են, էլի ասել են դա ճան, դա գետ են կողմնա, թողոտի վեր ընկնեն ապրեն։ 1826 թվականին, այս թվականից իմ պապերն էս ստեղ ապրել են, ես ստեղից դուր կարամ գնամ։ Իսկ ինչ տեղի կունենա, եթե այնուամենայնիվ Հայաստանը որոշի հանձնել պահանջված տարածքները։ Նախ Ադրբեջանը կտիրանա բոլոր կոմունիկացիաներին, այդ թվում ջրային պաշարներին ու վերին ոսկեպարի հատվածով անցնող Հայաստան մտնող գազամուղին, իսկ 1990-ականներին ձևավորված պաշտոնական գիծն էլ ամբողջությամբ կկազմակերպվի, ցշտամին կհայտնվի խորը թիկունքում, իսկ ոսկեպար գյուղը շրջափակման մեջ։ Անգամ կադրում երևացող լճակն է անցնելու թշնամուն, ինչը նշանակում է, որ ադրբեջանական զինուժը կարող է հաստատվել հենց ճանապարհի եզրին։ Իսկ մեր զորքերը պետք է հետ քաշվեն ճանապարհի աջ հատված։ Այն հատվածում, որտեղ որ վերին ոսկեպարի անկլավն է եւ դիմացից Բերքաբերի վարչական տարածքի հողերը սեպաձե բարձանում են, այնտեղ պայթասար կա եւ այդ բարձունը մոտրապես 1260 մետրի կարգի է։ Այդ տարածքում իրենք գերիշխող դիրք են ունենալու։ Ասես, եթե չտվին միշապետը նա 10 օր թուրքը կռիվացնի, ա թուրք չի սկսում, այդ ունեց սկսում միշապետը։ Շնամին առանց ենել ինչքան պետքա վիրակալել, մենք հետ գնալու տեղ չունենք։ Ադրբեջանական ստորաբաժանումները շատ մոտ են տեղակայված լինելու ոչ միայն դպրոցներին, մանկապարտեզներին, այլև պետական հաստատություններին, դրանով իսկ անհնար դարձնելով գյուղի բնականոն կյանքը։ Իմ կողքին ոսկեպարի դպրոցն է։ Բնակիչների պնդմամբ թշնամուն նոր դիրքերը հայտնվելու են ընդամենը 5 մետր հեռավորության վրա, ինչը նշանակում է, որ որևէ մեկը չի համարձակվելու իր երեխային դպրոց ուղարկել։ Դպրոց չենք ունենալու, ով իր երեխուն կտանի 5 մետրից թուրքը տա, որ թուրքը դերևը նստի, իրեխենել ընդեր դպրոցքրա, ոնց կա լիտենց։ Սա էլ դեռ ամենը չէ, թշնամուն են անցնելու մի քանի հեկտար վարելահող ու արոտավայր, ինչը նշանակում է, որ գյուղացիները չեն կարողանալու զբաղվել ոչ գյուղատնտեսությամբ, ոչ էլ անասնապահությամբ։ Արդեն կան այդ վախմին, որ բաղերը գնան, հիմա որ կարտոշկա պետի ցանեն, ասման բաղոր կան կրակին։ Մինն էլա չի գնա հող մշակի, եթե ընդի մոտիկ ադրբեջանցի կլին։ Ինչ որ ձևով իրար հետ հաշտված երկար տարիներ ապրել են, բայց թուրքը մնացել է թուրք, հայը մնացել է հայ, հնարավոր չի միասին ապրելը։ Սա հսկայական աղետ է ուղղակի, սա պարզապես Կոտայքի մարզում կամ Արագածոտնում
երկու տարբեր գյուղերի կամ գյուղացների միջև եղած կադաստրային վեճ չէ։ Ամբողջ մի պետության ճակատագիրն է։ Վերին ոսկեպարը հանձնելու դեպքում անվտանգային խնդիրներ կստեղծվեն ոչ միայն Տավուշի, այլև Լոռվա մարզի համար, ասում է Այսր Ղազարյանն ու հիմնավորում այդ տարածք ունի ռազմավարական նշանակություն։ Բանն այն է, որ խիստ անտառների շնորհիվ ադրբեջանական ուժերը կարող են ներթափանցել ու մարտավարություն սկսել։ Ճանապարհներով հասանելիությունն է ապահով ինչպես Ենոք Հավանի ուղությամբ, այնպես էլ Սարարիով Դիլիջան, Լորուտ, Աթան Լորվա այդ բնակավայրերը, որոնց միջոցով հնարավոր է արդեն Երևան Ալավերդի ճանապարհին հասանելիություն։ Այնտեղ ոչ մի բնակիչ չի լինելու ադրբեջանական, բնականաբար լինելու են զորքեր, դիվերսիոն խմբեր։ Նոյեմբերյան ընդհանրապես վերանալու է, Հայաստան դեպի Արտաշխար կապ ընդհանրապես կտրվելու է, մնալու են վերի հատվածը Լոռի կողմից, դա էլ ով գիտի, մի օր էլ դա վերահսկողության տակ կառնեն։ Ադրբեջանը 4 գյուղերին տիրանալով փորձում է խփել հյուսիս-արևելյան Հայաստանի Ակիլեսյան գարշապարին, որը հենց ոսկեպարի հատվածն է։ Դրան տիրանալու դեպքում Ալիևը ամենալուրջ քայլն է անելու՝ պաշտոնական գիծը քանդելու ուղղությամբ, ասում են գյուղացիներն ու միաբերան պնդում։ Արցախի Ջերմուկի, Սյունիքի ու Գեղարքունիքի օրինակներն իրենց աչքի առաջ են, ուստի Տավուշից ոչ մի թիշ չունեն զիջելու։ Արցախի մասին էլ այն նույնը ասում։ Ինչ տեղի ունեցավ Արցախի կործանումից հետո, հանձնումից հետո, հիմա ուր են թուրքերը? Ջերմուկում, Վարդենիսում, Սյունիքի շրջանում։ Հուշարձանենք, Սարգի Կիսանդրենք, դեր այսօր վախում ենք, որ այս տանկ կան էտե պղծեն։ Ժողովուրդ չի վախում, խի վախ են, վախ ենք, որ ինչ, վախ ենք, որ թուրքերը կան ստի, չիրն է, վերջ մարդն է կկրվի։ Բաղանիսցին կաղնած իր հողի վրա, միջև վերջը, միջև մեռնելը, Բաղանիսից ոչ տարհանում է լինելու։ Մենք 20-ած զոհ ենք տվել այդ Յանսգյուրլից։ Բաղանիսի համայնքի ղեկավարին հանդիպեցինք հենց դիրքում ամրաշինական աշխատանքներ կատարելիս, նրա հետ էին նաև համագյուղացիներն ու աշխարազորի տղաները։ Թշնամու ձեռագիրը լավ գիտեն, դառը փորձն է ապացուցել, որ Ադրբեջանը երբեք պայմանավորվածությունը չի պահում։ Եթե զիջես 1 մետր, իրանք փորձել են վերցնել 15-ը, անզիջում խնդիրին պետք է մոտիկանան, քանի որ չկա երաշխիքներ 1, չկա տարածքների փոխանակում այլ տարածքների հետ, եթե նույնիսկ հաշվի առնենք բոլոր միջազգային սկզբունքները, որ ասենք նման դեպքերում հարցերը կարգավորվում են։ Խաղաղություն չես ունենա այնքան ժամանակ, քանի դեռ մուրում ես, որ քեզ խաղաղություն շնորհեն, միջդեռային պետք է նվաճել ու տեր կանգնել, ասում է Բագրատ Սրբազանն ու հավելում. Խելագարություն է պատերազմի ձգտելը, բայց ավելի խելագարություն է մուրալով խաղաղություն հայցելը։ Խաղաղություն են ուզում, բանակը զորանա, ժողովրդին մոբիլիզացնեն և խնդիրները լուծեն, բանակցությունները նորմալ վարեն։ Անկախ թե ինչ ելք ունենա բանակցային գործընթացը, մեր պարագայում ասեն, որ պահպանելը այդ պայմանավորվածությունների ուղիղ համատական կարգով կարողված է ելնելու ադրբեջանական կողմի հետ։ Տարածքները հանձնելու դեպքում այս գյուղերի բնակիչները ստիպված են լինելու թթվասնի փոքրիկ խողովակով, մի կերպ շունչ քաշել, ասում են զրուցակիցները ու հիշեցնում. Այստեղի հողը պարզապես հող չէ, այն պատիվ ու արժանապատվություն է, այստեղ հայերի արյունն է հեղված, այստեղ մարդկային ճակատագրեր ու կենսագրություն է թաղված, որի լուրվը կան 90-ականների զոհվածների հուշարձանում վերխոյացող 800-ամյա հաստատուն այս ծառն է։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։